տեսակ սկսեցինք այսօրվա վլոգը նոր եւ հին տրվակներով։ Անցած տարի այդ ժամանակ Դավիթս դեռ 5-6 ամսական էր, որ վլոգները սկսում էինք այդ հատվածով էինք սկսում, եւ այսօր այստեղ նստած ճոճորվում էի ու այդ պահը եկավ աչքիս առաջ, որ վլոգները այդպես էինք սկսում մեր պատշկամբում, այս ճոճորանին, Դավիթը դեռ փոքրիկ 5-6 ամսական, ես իր հետ խաղում էի ու այդ փոքրիկ դրվակը միշտ տեղադրում էի վիդեոների սկզբում։ Մտածեցի մի հատ առաջ եւ հետո անեմ, հիմա նկարեմ եւ տարբերությունը տեսնենք, թե Դավիթը ինչքան է մեծացել։ Ճիշտը որ ասեմ, այս վլոգները, որ ես տեղադրում եմ, մեծ մասը ինձ համար է, որովհետեւ ես հետո, այսինքն ես չեմ, մենք բոլորս հետո ընթացքում նայում ենք այդ վիդեոները եւ ասում ենք, հլը տեսեք Դավիթը ինչքան փոքր է, այստեղ Դավիթը ինչ է անում այս պահին, դա ոնց որ ընտանեկան վիդեոներ են, որ տեղադրված են մեզ համար, որ դիտում ենք եւ հիշում ենք Դավիթի այդ փոքր ժամանակները եւ հիմա արդեն թե ինչքան է մեծացել։ Ժամանակ այնքան արագ է անցնում, ասում եմ Դավիթ, մի քիչ ուշուշ մեծացել, այդ ինչ արագությունով ես մեծանում, հա։ Հիմա ինքը արդեն մեծ գրքից մեջ չի տեղավորվում։ Մի խոսքով, ժամանակը, այո, շատ արագ է թռչում եւ մեր ճուտիկները արագ-արագ մեծանում են։ Ինչ ենք անում, դուրս ենք եկել պատշկամբ, ես ու Դավիթ ինքը խաղում ա, ես էլ այսպես ասեցի մի հատ նոր վլոգ սկսենք այսօր մեր պատշկամբից։ Հիանալի եղանակ է, ոչ ցուրտ, ոչ շոգ, այսպես նստել ենք մեզ համար, Դավիթս խաղում ա, ես էլ ձեզ հետ եմ զրուցում։ Ահա, տեսնում եք, սաղ իրա խաղալիքներն ա, ուր գնում ենք իրա խաղալիքներն ա ամբողջովին, ահա։ Տեսնենք քիչ հետո արև կլինի թե չէ, արև որ դուրս գա, կբերենք իրա բասեինը, կդնեմ ստե մի քիչ ջուր կլցնեմ, որ ինքը լողանա, չոփ-չոփ անի Դավը, չոփ-չոփ։ Մի հատ դուք տեսեք այս տղային, մաման իր համար ձվածեղ է պատրաստել, պղպեղով, դդմիկով, այսինքն դարակից ինչ հանե ուտում։ Այսի պետք է ուտես, նոր գազար է ուտում, կեսը թողեց, անցավ է սրան։ Իրա համար այսինքն դեսերտ է մաման պատրաստել, միրգ, բայց ինքը ինչ է ուտում, ձվածեղ։ Դավիթը խաշած ձու տանել չի կարողանում, հոտից այսինքն ворսում է, մենակ ձվածեղ էլ չի ուտում։ Բայց որ ձվածեղը պատրաստում եմ պղպեղով, մի քիչ դդմիկ եմ դնում, ինքը լավ հավեսով ուտում է։ Հիմա ո՞նց անենք, որ էսի տանենք, դու ինձ ուտես, հա։ Գազար, այսա գազար, համ գազար, համով է գազար, էս էլ է համով, ուտես նամ նամ նամ, էդի հետո կուտես, չի հասկանում ինքը, այ դերասան, հա, էդի պետք է ուտես, ոչ թե էսի, ինքն իրան սպասարկում ա, դարակը բացեց, տեղը գիտի։ Ես մինչև իրան դնում եմ ես սրանք, մեկ է տեսնեմ ինքը էդի ա վերցրը, գիտո, հա, դե լավ, տեսնենք ոնց ենք ուտացնում Դավիթին։ Մի հատ տեսեք ինչ իմպրովիզացիա եմ արել, ուզում էի թաբուլե ունեի, հետո տեսա քինոայով բլխուր եւ իշկար, մի հատ տեսա բերեմ այն, հա, սա քինոա, բլխուր եւ հացահատիկներ, մտածեցի ինչու ոչ սրանով պատրաստեմ մեր այսօրվա թաբուլեն, էլ թող լինի մի քիչ իմպրովիզացիա, Արմինեի իմպրովիզացիան է։ Ինչ կա մեջը, ինչ որ դնում ենք թաբուլեի մեջ, կանաչ սալատ, լոլիկ, մաղադանոս, կանաչ սող, համեմ եւ ախ պղպեղ չեմ դրել, հիմա մի քիչ սև պղպեղ դցնեմ։ Մի քիչ էլ այսպես մածուկ ունեինք տոմատի,
Այսինքն տոմատի մածուկ չախորժակ ունենք։ Այսպես լցրել եմ ու կլինի շատ համեղ եւ առողջարար թաբուլը։ Հա, մեկ էլ լիմոն եմ ճզմի մեջը։ Հետո տեսնենք հետ ինչ ենք պատրաստում երեկոյան։ Այս պատրաստելն էլ մի կրակա։ Սա դնենք սառնարանը, որպեսզի լավ սառի։ Միաժամանակ հետևում ենք Դավիթին, որ չանի տակը։ Որոշեցի մի քիչ էլ ակուշկա պատրաստեմ։ Այսօր ուզում եմ կանաչ սոխ դնեմ։ Իմ հիշելով դնում եմ կանաչ սոխ։ Իրեմ սամիթ, ամենակարևորը սամիթն է, եւ եթե չեմ սխալվում, կանաչ սոխ էլ կա մեջը։ Դուք դնում եք կանաչ սոխ։ Հա, դե լավ։ Բերեի կեղտոտել, բայց ոնց որ առանց սրա գլուխ չեմ կարող անել։ Երկու օր։ Խաչապուրի եմ դրել։ Այո, ես շատ հաճախ եմ պատրաստում խաչապուրի, բայց ինչ Հայաստանից եկել էինք, դեռ չէի պատրաստել։ Տեսնենք ակրոշկա մաշնված։ Սամիտ ունեմ, բայց սառեցրած է, ինչ արած։ Տեղացեցի լավը։ Այսպես կտրատում եմ, դնում եմ պակետներով։ Դա Փարի, Արի մամայի մոտ։ Պատրաստեմ, դնեմ սա էլ սառնարանը, որ սառի, մի հատ հանուկ փորձենք։ Աղը մի քիչ պակասա, բայց լավ, հետո կավելացնենք, թողանք մի քիչ սառի և այստեղ տեսնում եք, հեսա մի հատ ցույց տամ։ Ես միշտ վարունգը մաքրում եմ և մի քիչ, մի քանի հատ այսպես լավ
հաստ եմ կտրում կերևը, որ այսպես կսեմ երեսս։ Սնուցում ենք մեր մաշկը վարունգով, շատ օգտակար է։ Համ պատրաստում ենք, համ էլ օգտակար դիմակներ ենք կսում։ Ինչ պատրաստում եք բանջարեղենից, այսպես ավելացած մասերը կսում եք ձեր դեմքին։ Թարմացավ դեմքս, լավ էր։ Չդնեմ ես սրանով մի հատ դիմակ, չգցեմ ափսոսա։ Նայում եմ այստեղ մի հատ էս փոքրիկ կտոր բանանում եմ, լավ հասած եմ, որ լրիվ սևացել է։ Ուզում էի դեն նետել, ասեց ինչ ես քցում, արն է, դա էլ քսի երեսի տելի, քսի, քսի, ինչ կա չկա քսի։ Կատակը դեմ, բայց իրոք այս հասած բանանը շատ օգտակար է դեմքին, եւ ես չեմ ալարի, հիմա իրան մի քիչ թեթևակի կճզմեմ, կավելացնեմ վիտամին C ու կդնեմ դեմքիս որպես դիմակ։ Ես այս բանանի մասին ա խոսքս, այսպես Դավիթին կեսը լցրել եմ երիվ ինչ որ մի բանի մեջ, ուսամնացել ու այսինքն իր համար լավ հասել ա։ Հիմա Արմինին այսպես սիրում իրան, տեսնում եք ինչ լավ ա հասել, իսկական ուտելու ա։ Տեսնում եք դեռ լրիվ մի տուփ ունեմ այդ վիտամին C-ից, որ դնում եմ դիմակների մեջ։ Մի հատ իրանից էլ կդնենք, կտրենք, և մեր հասած բանանը այսպես տրենք, և գնացինք դիմակը կսենք մեր դեմքին։ Տեսակ ոնց ուրախացավ պապային տեսավ։ Ո՞ր է պապան։ Կոպ, գնաց։ Հիսա կգա։ Գնանք ես ու դու հաց առնեք, միչև գա պապան, հա՞։ Հետա, բանկից քարտը վերցրել է ու ծռվում է։ Հիմա հացիկ առնի։ Տեսնենք հաց մնացել է։ Ռուբլա։ Հավսարվենիքներից բան չի մնացել։ Բոնժուր, սավա։ Ուի սավա, մերսի։ Հա՞, Դավիթ է լողանում, հա՞։ Ջուր, ինքը պուպուշ տղայա, չի սիկարել կարսոքի մեջ։ Մաման իրան դրամար պարգևատրում մտցրել է ջուրիկը, որ լողանա։ Հաճկար, ասեց բրավո մաման իրան, գոված, ասեց ապրի Դավիթը, ինքը խաղում էր ու մեկ էլ եկավ շուշուտ ու տես գարշոկը ցուցի կարեց, բրավո մաման իրան, ասեց որ դու տես լավ տղա ես, պետքա լողանաս, ինքը շատ ա սիրում ջուրը լցնենք սենց խաղա։ Նավակ, նա ուր է նավակը։ Հետա պատրաստեց փոքրիկ տղան, մի ջերմակ թղթե նավակ, իջեցրեց նավակ գնա,
Գետակի ալիքների վրա, իմ փոքրիկ նավակ, իմ փոքրիկ նավակ, դու հասար արդյոք ծովին կապուտակ, իմ փոքրիկ նավակ, իմ փոքրիկ նավակ, դու հասար արդյոք ծովին կապուտակ. Ապրի մաման, էլի երգեմ, հա, մնացածն ինքը շատ է սիրում այս երգը. Իմ փոքրիկ, փոքրիկ նավակ, ուր ես դու, ուր ես լողում, ուր են քեզ, ուր են տանում, գետի ալիքները խելագար, իմ փոքրիկ նավակ, իմ փոքրիկ նավակ, դու հասար արդյոք ծովի կապուտակ, իմ փոքրիկ նավակ, իմ փոքրիկ նավակ, դու հասար արդյոք ծովին կապուտակ, արեգակ նան հետացավ, ամպերի ետև նանցավ, երկնքի ծանձրև թափվեց, ու փոքրիկ գետակը վարարեց, իմ փոքրիկ նավակ, իմ փոքրիկ նավակ, դու հասար արդյոք ծովին կապուտակ, թե ճանապարհին խորտակեց համին, և դու քնեցիր գետի հատակին, իմ փոքրիկ նավակ, իմ փոքրիկ նավակ, դու հասար արդյոք ծովին կապուտակ, թե ճանապարհին խորտակեց քամին, և դու քնեցիր գետի հատակին. Ջո, լավ էր, այս երգը շատ է սիրում պոպոս.